Սերկևիլի հայրենիքը համարվում է Միջին Ասիան, սակայն կա կարծիք, որ այդ տարածքներում աճող տեսակների պտուղն ուտելի է դառնում մի քանի ամիս հատուկ պայմաններում պահելուց հետո։ Դեռևս անհիշելի ժամանակներից Սերկևիլենին տարածված է եղել պատմական Հայաստանում, Փայտակարանի անտառներում։ Հիմա այն հանդիպում է Հայաստանի հյուսիսարևելյան շրջաններում, Կապանի անտառներում, Մեղրիում, ծովի մակերևույթից մինչև 1200 մետր բարձրությունների վրա։ Դեռևս 4000 տարի առաջ Սերկևիլի համեղ ու բուրավետ պտուղներն անվանել են ոսկե խնձորներ։ Այն համարվում էր սիրո, գեղեցկության, պտկաբերության և ընտանեկան ջերմության խորհրդանիշ։ Սերկևիլենին հնագույն ժամանակներից օգտագործվել է ժողովրդական բժշկության մեջ։ Բուժիչ հատկություններ ունեն թե տերևը, թե պտուղը և պտղահյութը, թե սերմերը։ Տերևից ստացված պատրաստուկներն օգտակար են հիպերտոնիայի, բրոնխների աստմայի, ստամոքսաբորբի, բարձր ներգանգային ճնշման և առիթմիայի, շաքարային դիաբետի համալիր բուժման ընթացքում։ Իսկ սերմը պարունակում է մինչև 22.8% լորձ, 10% տանիդներ, 8% ճարպեր, նաև օսլա, սպիտակուցային նյութեր, պեկտին, ներկանյութ, ֆերմենտ, էմուլսին, հանքային միացություններ, թիոգեն, գլիկոզիդ, ամիգդալին, որը թունավոր նյութ է։ Բուժիչ պատրաստուկները ստանում են միայն ամբողջական սերմերից, եթե պատրաստուկն ունի արտահայտված դառը նշի համ, ուրեմն դրա մեջ ներթափանցել է նաև ամիգդալինը։ Ամբողջական սերմի ջրային թուրմը եփուկը ունի նաև լուծողական, պարուրող, հակաբորբոքային, փափկեցնող և խորխաբեր հատկություն։ Կիրառում են հատկապես արգստամոքսային համակարգի և վերին շնչառական ուղիների հիվանդությունների, այրվածքի, մաշկի ճաքերի, կոնյուկտիվիտի, սնկային հիվանդությունների դեպքում։ Սերկևիլի պտուղները հասունանում են սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին, հավաքելուց հետո պահում են հով տեղում։ Այդ ընթացքում բարձրանում է շաքարների և օրգանական թթուների պարունակությունը, թափվում է պտուղների վրայի խավը, դրանք դառնում են ավելի համեղ։ Չոր կամ թարմ պտուղը կիրառվում է նաև աղեստամոքսային համակարգի խրոնիկ խանգարումների, միզապակի բորբոքման, նյութափոխանակման խանգարման դեպքում։ Պեկտինային նյութերի պարունակությունը պտղի մեջ 4.5% է, առկա է նաև մոտ 1.5% ցելյուլոզա, այդ նյութերը չեն տրոհվում և չեն յուրացվում օրգանիզմում, դրանք կլանում են թունավոր նյութերը և հեռացնում օրգանիզմից։ Թարմ հյութը նույնպես հարուստ է պեկտինով, խնձորաթթվով, հեշտ յուրացվող շաքարներով, դաբաղանյութերով, պարունակում է կալցիում, մագնիում, կալիում, ֆոսֆոր, նատրիում, երկաթ, պղինձ և շատ այլ միկրոտարեր, ասկորբինաթթու, ենթավիտամին Ա և նիացին։ Այսքան դրական հատկությունների կողքին կա նաև հակացություններ։ Սերկևիլենու պտղից, սերմից և տերևից ստացված պատրաստուկները հակացուցված են հատկապես կերակրող մայրերին։